Սիղնախշի քարտուլի բրենդիս մաղալի կատեգորիի սաստումրո բոտբե գայիխսնը, ռամդենի մես արդուլիանի շենոբա ոտխի կատեգորիս ասուստը թորմետ ոտախս, թերտմետ ծխադուցխո կոնցեպցիս, բարս դա ռեստորանս, ասև է մաշտաբուրսակոնպերենցիո ադամյանի արիս դասակմեբուլի սայդենած 80% ադգլոբրույում ոսախլիան։ Սաստումրով բոտբե սակարտոլոս տուրիզմիս գամութարեպիս պոնդիսը դա Սմարտ կապիտալիս պիրոլի երթոբլույու պրոյեկտի արոմիս ինվեստիցիիս Ասետի պրոյեկտեպի, ասետի սաստումրեպիս կաղսնա, արիսանի ամնիշլովանի սիղնաղիստույս, ամկալակիստույս, արիսանի ամնիշլովանի կախետիստույս, դա արիսանի ամնիշլովանի կլիանա չյենի կյեղնիստույս, կյեղնիս կանույթարեպիստույս, բունեբրույա գանսկութրեբուլի նիշլովա, տուրիզմի արի սերթերթի ումթավորիս սեկտորի, չույնի իկոնոմիկիստա բունեբրույա մմոսից ձալիան դիտի ուրադղեպա, ունդա միվակցիո տուրիզմիս կանույթարեպաս։ Համատ գիլաս թավիզդրո Սիմգոբորիս խոյլազը, լամազը, խետի, ալազնիս ուելզը, դա ես մեմգոնի խոյլազույս գիշեսանիշնավի ադգելի գաղտեպա Սամոմավուլոտ։ Իս ադես պրեմիեն մինուստա իսա ուրբա, իսկ անույթարեպա, ռոմելից չվեսքույխանաս Հոմիս միշվիտովիտ, սակութարի ինտերեսեմիտ մոգմեդեպիտ, դա սակութարի խալխիս ինտերեսեմիտ նան գավում դինար է մոգմեդեպս, դա ռուդունեպիտ նաբիջ-նաբիջ աղծել շետեգեպս։ Կիզիղ շիարիս ասետի գամոնատքուամի, սաբոլո ճամշի կարանտիրեպուլա տաղցևս։ Ես պրոյեկտի դախլովիտ խուտից էլ գձելդեպոդա, որմուզդա չունմետի միլիոնի դոլարի դախլովիտ այի խարջաչյանի պարտնիորեպիս խրիդան, որյու է կոմպանիիս խրիդան, դղես պիքրովտրոմ Հավիստրոզ դեվոլոպմենտիս պազաշի կոնդա սերիոզուլի գավոլինա սաբյուջետո շեմուսավոլիպիս դիսադադասակ մեպիս ստիստուալսայիսիտ ռեգիոնզի ամսաստումրոս տա պիկրովտրով, ոտեսաց թյթոն սաստումրո� Մեծ մինդա մատլովա գադավուխադող ոլա թանամշոմը ստացղեպուլի իդեիս ավտորևի դան դասրուլևուլի իմրիգիտի